Մեծ բառնի գյուղում ծղոտի վերամշակման հիմքն է դրվել։ Սեփական հումքի ջերմային էներգիա ունենալու հնարավորությունը շատերին է գրավել։ Սեփխայտը շատ դժվար աճարվում կամ չճարվում։ Գազի հույսի, որը շատ տանդ է, իսկ սա դերազանց արդյունք կտա։ Այնպիսի տարածաշրջանի համայնք է, ինք 6 ամիս միայն համայնքի բնակիչները ջերուցում են իրենց բնակարանները, որպես այլընտրանքային էներգիա ցանկանում է օգտագործել համայնքում գոյացող հացահատիկի ծղոտը և գումախը։ Եվրամիության աջակցությամբ իրականացված կանաչ էներգիա ծրագրի շնորհիվ տարեկան 1000 տոննա ծղոտից շուրջ 700-ը կօգտագործվի որպես բարելանյութ և անտեղի չի այրվի։ Հացահատիկի մնացորդից բացի ինքնաբավ եղանակով տները ջերուցելու համար կվերամշակվեն մի շարք գյուղատնտեսական թափոններ։ An amazing place. Ծրագիրը հաջողված է։ Մենք մեծ հեռանկարներ ունենք, շատ լավ ներդրում է։ Գնագոյացումը, որ տեսնում ենք, ինչ է ծախսվել և ինչ արդյունք է ստացվել, շատ խոստումնալից է։ Եվ մենք իհարկե կշարունակենք գործակցությունը այս ոլորտում։ Այլընտրանքային էներգիայի հիմնական աղբյուրը ապահովելու նպատակով կանաչ էներգիա ասոցիացիան նպատակադրվել է հանրապետական կոոպերացիայի սկզբունքով կազմակերպել գյուղատնտեսական թափոնների վերամշակման, սարքավորումների և բառարանների սերիական արտադրություն։ Իսկ դրանց 6 կոմպլեկտ նմուշները նվիրել է տարբեր գյուղերի, այդ թվում Մեծ Բառնիին։ Եվրոմիության բիոինդուստրիայի ասոցիացիայի գլխավոր քարտուղար պարոն Ջովանի ասաց, որ մենք կանդրադառնանք Հայաստանին ավելի մեծ ծրագրերի մեջ ընդգրկելու հարցին։ Մեծ բառնեցիները մտադիր են ընդլայնել բրիկետների և պելետների արտադրությունը, ինչը կապահովի սեփական բիոզանգվածով ջերուցումը նաև հարևան գյուղերում։ Կարինե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Կարեն Թաթևոսյան, այսօր։